Այսպես հեռուստատի տող բարեկամներ, Ֆորտնալոր մարզային հեռուստաընկերության մոլորակ լրատվականը շարունակում է ներկայացնել Նորմետ բժշկական կենտրոնի ծառայությունները, որը գործում է Վանաձոր քաղաքում։ Այսօր խոսելու ենք Նորմետի լաբորատորիայի մասին, մեր տաղավարում հյուրընկալել ենք Մերի Մաշուրյանին, ով լաբորատոր բժիշկ է, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ մեր տաղավարում եք, եւ առաջին հարցը պիտի խնդրեմ ներկայացնեք ծառայությունները այն բոլոր, որոնք կան Նորմետի լաբորատորիայում։ Ես ներկայացնում եմ Վանաձոր քաղաքի Նորմետ բժշկական կենտրոնի լաբորատոր, ուրեմն կաբինետը։ Մեր լաբորատորիան հագեցած է բազմատեսակ տեխնիկական և նյութական միջոցներով։ Մեր մոտ կատարվում են բազմապրոֆիլ և բազմատեսակ հետազոտություններ կապված արյան, մեզի, սրական օրգանների, արտազատուկների, ինչպես նաև մաշկային քերուկների և այլ հետազոտություններ են կատարվում։ Ուրեմն արյան անալիզներից կատարվում են արյան բիոքիմիական հետազոտություններ, կլինիկական հետազոտություններ, իմունոլոգիական, սերոլոգիական հետազոտություններ, ինչպես նաև կատարվում է ուրեմն ՊՇՌ հետազոտություն, որ իրենց ներկայացնում է պոլիմերազային շղթայրական ռեակցիաներ, որը այդ ուրեմն ինֆեկցիաների եւ այլ հարուցիչների հայտնաբերման նորագույն մեթոդիկա է իրենց ներկայացնում, որը արդեն լայնորեն կիրառություն ունի ինչպես լաբորատոր, այնպես էլ բժիշկների կողմից արդեն շատ ինֆորմատիվ հետազոտություն է համարվում։ Կատարվում է նաև ուրեմն մեզի հետազոտություն, մեզի ընդհանուր և բակ հետազոտություն, բակտերիոլոգիական հետազոտություն, մեզի ընդհանուր հետազոտություն մեջ մտնում են ուրեմն ինչպես մեզի բիոքիմիական և ֆիզիկական հատկությունների որոշում, այնպես էլ նստվածքի միկրոսկոպիկ հետազոտություն, որի ընթացքում ուրեմն որոշվում է մեզում առկա ձևավոր տարրերի առկայությունը, աղերի առկայությունը, ինչպես նաև բակտերիոլոգիական ջաների արկայությունը, ցիլինդրների արկայությունը եւ այլն, ինչպես նաեւ կարեւոր մյուս ուրեմն հատկանիշի մեզի մեջ սպիտակուցի որոշում, ինչպես նաեւ մեզի մեջ շաքարի որոշում, կետոնների որոշում, բիլիրուբինների, ուրոբիլինոգենի արկայության որոշում եւ այլ մանրամասներ, այսպես ասած, կատարվում է նաեւ սպերմոգրամա, մարզ տեղյակ են, որ մարզում, եթե ոչ բացակայում է, ապա գրեթե չի կատարվում այդ հետազոտությունը, ուրեմն սպերմոգրամայի ընթացքում որոշվում է սերմնահեղուկի որակական եւ սերմնահեղուկում պարունակվող սպերմատոզոիդների ինչպես որակական, այնպես էլ քանակական հաշվարկ, ինչպես նաեւ կատարվում է նրանց մորֆոլոգիական հետազոտություն, այսինքն նորմալ սպերմատոզոիդների քանակական որոշում։ Կատարվում է պարազիտոլոգիական հետազոտություններ, ինչպիսիք են մաշկից, եղունգներից, ուրեմն քերուկների միկրոսկոպիկ հետազոտություն, որի ընթացքում որոշվում են արկա, ուրեմն սնկերի արկայությունը, ինչպես նաև դեմոդեքս մաշկային տիզի արկայությունը, որը որ բավականին լայն տարածված, շատ տարածված է բնակության մեջ, մարդիկ երբեմն անտեղյակ են լինում, որ իրենց մոտ դա արկա է, եւ ուղղակի պատահական, այսպես ասած, ուղղակի ինչ-որ մեկը նշանակում է այդպիսի հետազոտություն, եւ իրենք իմանում են, որ իրենք ունեն մաշկային տիզ, բավականին շատ տարածված է։ Կատարվում է նաև կղանքում թաքնված արյան հետազոտություն, որը բավականին դիագնոստիկ նշանակություն ունի գաստրիտների, ուրեմն գաստրիտների, ինչպես նաև ուրեմն աղիքային, այսպես ասած, ստամոքսային աղիքային տրակտի հիվանդությունների դիագնոստիկայի համար։ Կատարվում է նաև կոպրոգրամա, որը իրենից ներկայացնում է կղանքի միկրոսկոպիկ հետազոտություն, որը բավականին ինֆորմատիվ է մարսողության վիճակի մասին և ճշգրիտ տեղեկություն է տալիս կոնկրետ մարսողության որ օղակն է խախտված։ Կատարվում են նաև հետազոտություններ ուրեմն սրական օրգաններից արտազատուկների միկրոսկոպիկ քննություն, ուրեմն որի ընթացքում ախտորոշվում են սրական օրգանների բորբոքային պրոցեսները, եւ արդեն բժիշկները կարող են հստակ ախտորոշել եւ բուժել հիվանդությունները։
Շատ բարի, շնորհակալություն եւ գիտեմ, որ բազմաթիվ հետազոտություններ մարզում մարկային միայն նորմետ բժշկական կենտրոնում եւ գիտեմ նաեւ, որ այնինչ հասանելի է մայրաքաղաքում, հասանելի է նաեւ Վանաձորի նորմետում։ Ուզում եմ խոսենք հենց այդ մասին, արդյոք անհրաժեշտ է մեկնել մայրաքաղաք, եթե մենք ունենք մարզում նման հնարավորություններով բժշկական կենտրոն։ Կոնկրետ նորմետ բժշկական կենտրոնը ունենք մենք մասնաճյուղեր եւ Երևանում եւ Գյումրիում, կոնկրետ բժշկական նորմետ բժշկական կենտրոններից ոչ մեկը մյուսից չի տարբերվում։ Հագեցած են նույն տեխնիկայով, հագեցած է բոլոր մասնագետներով եւ ընդհանուր եւ ես կարող եմ երաշխավորել, որ ընդհանրապես Երևան գնալու կարիք չկա, քանի որ տեղում կատարվում են բոլոր հետազոտությունները անհրաժեշտ հիվանդությունների դիագնոստիկայի եւ բուժման համար։ Մենք ունենք բավականին, ուրեմն մենք ունենք ապարատներ, անալիզատորներ, այսպես ասած, լաբորատոր անալիզատորներ, որոնք որ մեզ թույլ են տալիս մինիմումի հասցնել մարդկային ֆակտորը, սխալի, այսպես ասած, մարդկային սխալի հավանականությունը։ Ունենք նաև, եթե ասենք, խոսենք ոչ լաբորատորիայի մասին, այլ ընդհանուր առմամբ նորմետ բժշկական կենտրոնի, որ հագեցած է եւ սոնոգրաֆիկ եւ սոնոգրաֆիայի ապարատով շատ գեր ժամանակակից, ինչպես նաև ունենք թվային ռենտգեն, ուրեմն ռենտգեն ապարատ, որը գեր ժամանակակից եւ թույլ է տալիս հստակ պատկեր ստանալ եւ կատարել բավականին էֆեկտիվ ախտորոշում եւ բուժում։ Շատ բարի։ Հարգելի հեռուստատեսողներ, դուք ձեր էկրաններին տեսնում եք այն հեռախոսը համարը, որի միջոցով կարելի է կապ հաստատել եւ հերթագրվել նորմետ բժշկական կենտրոնից հրելու համար, եւ այս հարցը ավանդական հարցերից է, ինչը պետք է ստիպի, որ մարդը դիմի նորմետ բժշկական կենտրոն, մասնավորապես լաբորատորիա։ Լաբորատորիան, քանի որ ինքը առանձին, այսպես ասած, մարդը չի կարող, պացիենտը չի կարող ուղակի վերկենալ եւ գալ լաբորատոր բժշկի մոտ, անպայման, եթե նույնիսկ մարդիկ ունեն որևէ գանգատներ եւ պետք է դիմեն համապատասխան բժշկի, հաստանալ համապատասխան խորհրդատվություն, ցուցումներ, որպեսի կարողանան բժիշկը նշանակի անհրաժեշտ հետազոտությունները պացիենտներին, անհրաժեշտ հետազոտությունները նշանակի, բայց եթե մարդիկ ցանկություն ունեն ուղղակի պրոֆիլակտիկ հետազոտություններ անցնել, ապա կարող են դիմել նորմետ բժշկական կենտրոնի բժիշկ կոնսուլտանտին, թերապևտին, որը ուղղորդի իրենց կողմնորոշվելու, թե հատկապես որ հետազոտություններն են անհրաժեշտ, ուրեմն անցկացնելու համար, ուղղակի պրոֆիլակտիկ ընդհանուր առողջական վիճակը ստուգելու համար։ Շատ բարի, եթե իհարկե դուք խոսեցիք տեխնիկական հագեցվածության մասին, բայց ուզում եմ կոնկրետ լաբորատորիայի տեխնիկային առադառնանք, որքանով են ժամանակակից, որքանով են նորամուծություններ։ Ուրեմն ունենք մեզի անալիզատոր, մեզի ընդհանուր անալիզի անալիզատոր ունենք, որը որ ուրեմն կարողանում է տալ մի քանի հաշված վարկյանների ընթացքում կարողանում է տալ 10 ցուցանիշ մեզի բաղադրության մասին, որը որ բավականին հեշտացնում է արդեն հետազոտության պրոցեսը, եթե ուրեմն եթե մինչ այդ չէին անալիզատորներ, որ չկային, արդեն այդ ամինչը արվում էր ձեռքով եւ իհարկե մեծանում է մարդկային սխալի հավանականությունը, բայց դա հասցվում է մինիմումի անալիզատորների միջոցով։ Ունենք նաեւ սպերմոգրամայի անալիզատոր, որը որ հնարություն է տալիս որոշել սպերմատոզոիդների շարժման, ինչպես քանակական, այնպես էլ սպերմատոզոիդների շարժման ճշգրտության եւ ուղղվածության մասին ինֆորմացիա է տալիս, ինչպես նաեւ մորֆոլոգիայի, որոշում է նրանց մորֆոլոգիական հատկանիշները։ Ունենք նաև տեստի երիզներ, որոնք բավականին հեշտացնում են որոշ պարազիտների, ինչպես լամբլիոզի եւ հելիկոբակտեր պիլորի հետազոտությունները, որոնք բավականին արագ եւ հաշված րոպեների ընթացքում տալիս են պատասխան, այսինքն մենք հասկանում ենք, այդ մարդը ունի այդ մակաբույծը թե չունի, եւ կարողանում ենք արագ, արդեն մարդը չի կարող է, պացիենտը կարող է սպասել մի փոքր
15 րոպե 20 րոպե սպասել, ունենալ պատասխանը եւ նորից վերադառնալ բժշկի մոտ, որպեսզի մարդը նորից չգնա, պացիենտը նորից չգնա, գա, այդպես ավելի արագ եւ հեշտ է լինում։ Շատ բարի, եւ եթե ամփոփենք մեր զրույցը, ինչ ունեք ավելացնելու, ինչ դուրս մնաց։ Գրեթե ամեն ինչ ասվեց, ուղղակի ուզում եմ բոլորին, բոլոր մարդկանց խորհրդալ, որպեսզի նրանք ավելի զգոն լինեն, ավելի զգոն լինեն եւ միթե թե արդեն ինչ որ ախտանիշների դեպքում դիմեն բժշկի եւ դիմեն բժշկի, մենք էլ ունենք մեր բոլոր, այսպես ասած, նեղ մասնագետները, Նորմետ բժշկական կենտրոնում ունենք էնդոկրինոլոգներ, թերապևտ, ունենք գինեկոլոգ, սրտաբան, անդրոլոգ, այսինքն բոլոր այն նեղ մասնագետները, որոնք առաջեշտ են, որոնք կարողանան կազմակերպել հիվանդի հետ խորհրդատվություն, դիագնոստիկա եւ բուժում։ Եվ բժիշկներն էլ իրենց հերթին արդեն կնշանակեն անալիզներ, ցուցումների կկատարվի հետազոտությունները էֆեկտիվ եւ արագ։ Շատ բարի, շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ զրուցակիցս Մերի Մաշուրյան, ներով Նորմետ բժշկական կենտրոնում լաբորատոր բժիշկ է, եւ այժմ տեսանյութ լաբորատորիայի մասին, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն։ Վանաձորի Նորմետ բժշկական կենտրոնի լաբորատորիան գերհագեցած է ժամանակակից սարքավորումներով եւ տեխնոլոգիաներով։ Այստեղ կատարվում են լայնածավալ հետազոտություններ, ինչպիսիք են մեզի ընդհանուր քննություն, սպերմոգրամա, սերական օրգաններից արտազատուկների շականակագեղձի հյութի միկրոսկոպիկ քննություն, պարազիտոլոգիական հետազոտություններ ճիճվակրության, լամբլիոզի եւ հելիկոբակտեր պիլորիի հայտնաբերման համար, մաշկից եւ եղունգներից քերուկների հետազոտություններ սնկերի եւ դեմոդիկոզի հայտնաբերման համար, կոպրոգրամա կղանքի միկրոսկոպիկ հետազոտություն, հետազոտություն կղանքում թաքնված արյան հայտնաբերում։ Ունենք այն բոլոր հնարավորությունները եւ սարքերը, որոնք պահանջում են անալիզներ իրականացնելու համար, այսինքն կոնկրետ ոչինչով չի տարբերվում Երևանից։ Այստեղ կատարվում են շատ հետազոտություններ, որտեղ Վանաձորում գրեթե ոչ մի տեղ չեն իրականացում, օրինակ Helicobacter pylori-ի հետ կապված հետազոտությունները իրականացում են միայն մեզ մոտ, լամլյոզի հետ կապված հետազոտությունները, նաև իրականացում ենք որակյալ սպերմոգրամա։ Մեզի ընդհանուր հետազոտություն կատարվում է արտասահմանյան արտադրության ավտոմատ անալիզատորի միջոցով, որի օգնությամբ հաշված վարքյանների ընթացքում ստանում ենք մեզի բիոքիմիական բաղադրության մասին 10 ցուցանիշ։ Այն պարտադիր լրացվում է բժշկի կողմից կատարվող մեզի նստվածքի միկրոսկոպիկ քննությամբ։ Սպերմոգրաման իրենից ներկայացնում է սերմնահեղուկի քանակական եւ որակական հետազոտություն։ Այն կատարվում է սերմնահեղուկի հետազոտության համար նախատեսված ավտոմատ անալիզատորի միջոցով, բժշկի կողմից անմիջական միկրոսկոպիկ վերահսկողությամբ։ Անալիզատորը հնարավորություն է տալիս հաշվարկել սպերմատոզոիդների շարժունակությունը, շարժման ուղղությունը, ճշգրտությունը, գնահատել սպերմատոզոիդների մորֆոլոգիան, տալով 17 ցուցանիշ, 4 գրաֆիկական պատկեր եւ 1 լուսանկար, որը հնարավորություն է տալիս մասնագետին լիարժեք պատկերացում կազմել սերմնահեղուկի որակական հատկանիշների մասին։ Կատարվում է սերական օրգաններից արտազատուկների դրոշմվածքների, ինչպես նաեւ շականակագեղձի հյութի միկրոսկոպիկ հետազոտություն, որը հնարավորություն է տալիս հայտնաբերել բորբոքային պրոցեսները եւ սերավարակների առկայությունը։ Կատարվում է ճիճվակրության հետազոտություն, ինչպես նաև երիզորդների հատվածների տեսակային պատկանելության որոշում։ Տեստ երիզների օգնությամբ կատարվում է կղանքում թաքնված արյան, լիամբլիոզի եւ հելիկոբակտեր պիլորիի հայտնաբերում, որը հնարավորություն է տալիս առավել գրագետ եւ էֆեկտիվ կազմակերպել ստամոքսի եւ 12 մատնի աղուխոցային հիվանդությունների ախտորոշումը եւ բուժումը։ Վերցվում են մաշկից եւ եղունգներից քերուկներ սնկերի եւ մաշկային տիզերի հայտնաբերման համար։ Կատարվում է կղանքի միկրոսկոպիկ հետազոտություն, որը հնարավորություն է տալիս պատկերացում կազմելու սպիտակուցների, ճարպերի եւ ջրերի մարսողության մասին, ինչպես նաև հայտնաբերել պաթոլոգիկ միկրոօրգանիզմների առկայությունը։ Բիոմատերիալները չեն մնում, չեն անմիջապես, քննությունը կատարվում է անմիջապես, եւ պատասխանը նաև տրվում է բավականին կարճ ժամկետում, որ հնարավոր է, որքան հնարավոր է շուտ։ Այն հետազոտությունները, ինչպիսիք են արյան բիոքիմիական, իմունոլոգիական, կլինիկական եւ այլն, կատարվում են Երևանի Նորմետ բժշկական կենտրոնում բարձրակարգ անալիզատորների միջոցով։ Արյան նմուշները հատուկ վերամշակում անցնելուց հետո նախատեսված տարաներով սառնարանային պայմաններում տեղափոխվում են Երևան, ապահովելով հետազոտությունների բարձր որակ եւ ճշգրտություն։ Անի Հարությունյան, Սարգիս Գոգորյան, Արենավաքյան, Մոլորակ։